Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ։ Ես հակիրճ տեղեկանքի ձևով ներկայացնեմ այս 6 ամսվա ընթացքում մեր հանձնաժողովի և փորձագետների կողմից ուսումնասիրված քննության առարկայի վերաբերյալ բովանդակությունը, նյութերի, և դրանից հետո որոշման նախագիծ կառաջարկենք, որպեսզի ևս 6 ամիս երկայացվի քննիչ հանձնաժողովի աշխատանքները։ Սույն թվականի մարտ ամսին հանձնաժողովի կողմից մշակվել և քննարկումներից հետո մարտի 30-ին պաշտպանության նախարարությունից ներկայացվել է 16 կետից բաղկացած առանցքային փաստաթղթերի ցանկը, որոնք անհրաժեշտ են հանձնաժողովի աշխատանքները կազմակերպելու համար։ Նշված ցանկի համաձայն պաշտպանության նախարարությունը շուրջ 2 ամիս ձևավորել է պահանջող փաստաթղթերի պատետի մի մասը և այն ներկայացրել է հանձնաժողովի ուսումնասիրմանը։ Այն ներառում է շուրջ 3500 նմուշ օպերատիվ մակարդակի, տեքստային և գրաֆիկական փաստաթղթեր, ընդհանուր 10,000-ից ավելի էջիծավալով, որը դեռ վերջնական չէ, մինչև ես ներկայացնում եմ սա, ասեմ, այս 2 օրվա ընթացքում ստացել ենք էլի մեծականակ մեզ հետաքրքրող փաստաթղթեր պաշտպանության նախարարության կողմից, որոնք գտնվում են ուսումնասիրման փուլում։ Փաստաթղթերի ստացման օրվանից հանձնաժողովի անդամները և փորձագիտական խումբը մանրակրկիտ ուսումնասիրում են դրանց բովանդակությունը, կազման որակը, համապատասխանությունը, ղեկավար փաստաթղթերի պահանջներին և պատերազմում ստեղծված իրավիճակներին։ Փաստաթղթի ուսումնասիրման բացահայտված նոր փաստերից և տեղեկություններից կարիք է առաջանում պաշտպանության նախարարությունից և պետական այլ մարմիններից ստանալ դրանցից բխող կամ փոխկապակցված բազմաթիվ այլ նոր փաստաթղթեր և տվյալներ։ Այս պահին հանձնաժողովը զբաղված է նշված փաստաթղթերի ուսումնասիրությամբ և դրանցից ստացված բազմաթիվ տվյալների և տեղեկությունների համադրմամբ, ինչը բավականին բարդ, ծավալուն, ժամկետատար և պատասխանատու աշխատանք է, որի հիման վրա նաև հնարավոր կլինի կազմել հանձնաժողովի կողմից քննման ենթակա անձանց ցանկը և նրանց հրավիրելու մոտավորապես ժամկետներ։ Ասեմ, որ սպասվող երկարացման, եթե հնարավորությունը, հանձնաժողովը արդեն կազմել է հրավիրյալների ցանկը, չնայած տեղակայեմ ձեզ, որ 2 հրավիրյալի արդեն նամակ ուղարկել ենք և տեղակեք պարոն Վարդան Օսկանյանը հեռահար ճանապարհով իր դժգոհությունն արտահայտել, որը որևէ ձև չի արտացոլում հանձնաժողովի աշխատանքների նա չմասնակցության անհրաժեշտությունը, նա պետք է գա և պետք է բոլորը գան։ Իսկ եթե խնդիր առաջանա, նշել եմ, սահմանադրական օրենքի հետ կապված, կանոնակարգ օրենքի հետ նախագծերը նույնպես մշակված են և կներկայացնեն ազգային ժողովի քննարկմանը։ Շնորհակալություն, առաջարկում եմ 6 ամիս ևս հանձնաժողովի աշխատանքների երկարացնել։ Հարցերի հերթագրում։